Հուլիսի 15-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում ազդարարվել է արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժության մեկնարկը։ Զորավարժության բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինը և այլք։ Հնչել են Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական օրներքերը, արծիվ գործընկեր զորավարժության օրներքը։ Զորավարժությանը ներգրավված զինծառայողներին ողջունի խոսք են հղել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը։ Նախարար Պապիկյանն իր խոսքում բարձր է գնահատել զորավարժության նախապատրաստական գործընթացին մասնակցած Եվրոպայում և Աֆրիկայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի Կանզասի ազգային գվարդիայի, որի 2 տասնամյակից ավել հանդիսանում է Հայաստանի գործընկերը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի զինծառայողների, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության ներկայացուցիչների և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ազգակազմի աշխատանքը զորավարժության արդյունավետ պլանավորման գործում, ինչպես նաև կարևորել է միջազգային խաղաղապահ առաքելություն ների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում բարձրացնելուն ուղված այս համագործակցությունը։ Բացման արարողությունն ամփոփվել է հանդիսավոր երթով։ Հիշեցնենք, որ միջազգային խաղաղապահ առաքելություններում մասնակցության նախապատրաստման շրջանակում հուլիսի 15-ից 24-ը Հայաստանում կանցկացվի արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Զորավարժությանը ներգրավված են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի, Եվրոպայում և Աֆրիկայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի և Կանզասի ազգային գվարդիայի զինծառայողները։ Զորավարժությունը ենթադրում է խաղաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ։ Զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում, իրականացնել կառավարման և մարտական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաև բարձրացնել հայկական ստորաբաժանման պատրաստվածությունը։ Խաղաղապահ առաքելությունների նախապատրաստության շրջանակում միջազգային խաղաղապահ գործողությունների համար նախապատրաստվող ստորաբաժանումները պարբերաբար մասնակցում են նմանօրինակ համատեղ զորավարժությունների և վարժանքների գործընկեր երկրներում։